պատասխան ստացել եք։ Պատասխանեցին, ասացին, որ սպասեք։ Ինչ կա։ Ում հետ հանդիպեցիք։ Ճիշտ ասած, չգիտեմ, շտաբի պետն էր, ոնց որ դիմավորեց, ասաց սպասեք, որոնողական աշխատանքները կատարվում է, ինչ որ լուր լինի, ասելու են բոլորը։ Որքան ժամանակ լուր չունեք ձեր որդուց։ Ամսի 15-ից։ Որտեղ է եղել։ Ներքին հանդ, Ղափան։ Ինչքան ժամանակ պատճառայով է։ 2 ամսվա։ 2 ամսվա։ Մարտական դիրքեր եմ ասացել։ Այո, առանց որևէցե մի հատ պատասխանատուի։ Անթոնիան Սամվել Գրիգորի։ Քանի հոգի են եղել տեղյակ եք։ Տեղ չէ, տեղյակ չենք։ Երեխեքի բարձրացել են շինարարական աշխատանքներ կատարելու ամսի 12-ի գիշերը, ժամը 10-ի կողմերը։ Ու ամսի 13-ի գիշերը սկսվել է ու ոչ մի տեղեկություն չկա։ Ախորժ ծառը զանգվել է ձեզ թե ոչ։ Չէ։ Կան ասում է զովվածներ, կան կորածներ, կան անտարի մեջ ինչ որ երեխեք լծված, բայց չգիտենք մանեն գալիս։ Այսօր որևէ մեկը չկա, որ հստակ ինֆորմացիա տա, թե քո ծառայակից ընկերներից լավ։ Չէ, դե ասում ատեսել են շինարարական աշխատանք կատարելու ժամանակ, դրանից հետո էլ չենք տեսել։ Հրամանատարը չկա, ոչ մի հրամանատար չկա, գնդումել ենք եղել, պատասխանող չկա, զորամասումել ենք եղել, պատասխանող չկա, հետո մենք ասում ենք ամանձիրը գնաց պոստեր, գնում ենք պոստեր, ասում ենք ամանձիրը գնաց շաստ, գալիս ենք շաստ, ասում ենք ամանձիրը գնաց հաղորդը բանի խորհրդակցման ու ոչ մի պատասխան, ոչ զորամասը։ Կարևոր բաներ կա, քան տեղեկությունը, որ գոնե հաղորդեն ձեզ։ Կամանդիրը կա։ Չենք տեսել։ Բայց ողջ է։ Դիվիզիոնի հրամանատարը ողջ է, իհարկե։ Իրենց էլ եղած հրամանատարը։ Չենք տեսել, չենք հանդիպել։ Գնում ենք չա զորամաս, ասում են գնացել է դիրքեր, դիրքերում է, գնում ենք դիրքեր, ասում են դիրքերում չի, չէլա չաստ։ Այսինքն որևէ պատասխանատու չկա այս պահին, որ դες պատասխանի սկպնեից, ինչ են ասում, ուղակի սպասեք։ Սպասեք խաբարին, որ հանկարծ մի բան կլինի, կասենք մենք կտեղեկացնենք։ Ինչքան ժամանակ։ Եսիմ։ Մենք էլ ձերպես սպասում ենք։ Ուղղական աշխատանքներ տարվում է, ինչ են ասում։ Որտեղ։ Էներգիան հանդիտարածք որտեղ։ Որտեղ եղել են, այնտեղ ման են գալի, որ ոչ բաները, ռազվետկեն, այսինքն ռազվետկա գույցին ունի, անտարապա այդ մարդիկ, ով որ անտարին ծանոթ են։ Ոչ։ Իսկ ծնողները չեն հայտնել կամք, թե կուզ միանալու որոնողական աշխատանքներին։ Հայտնել են, ասել են դուք չգիտեք, անտարին ծանոթ չեք, դուք չեք կարող անտարը մտնել։ Ասում հնարավոր չի դες բան։ Այսօրվա հանդիպումը ձեզ ինչ տվեց, ինչ որ մի բանով։ Ոչ մի բան, ոչ մի բան։ Որդու լուսանեկարը կարող է լինի ձեզ մոտ։ Ինչպես։ Որդու լուսանեկարը։ Որդու նկարը ո՞նց է։ Ձեզ կտա տեսա։ Իսկ դուք ուլնեցի գնացել եք այդ։ Ուլնեցել են գնացել, բոլոր տեղ էլ գնացել են, չկա։ 19 տարեկան է, այսինքն թե 2 ամսա։ Ահա։ Դեպի խցիկներ, հա, խցիկներ կպահեք, որ այն ինչպես է։ Սամվել Անթանյան։ Սամվել։ Ձեր անունը հասկանալու է։ Անթանյան Հայկ։ Ձերնա Հայկա։ Ահա։ Ի՞նչ քայլեր եք ձեռնարկելու։ Կարա՞ք մի վարքյան տակ մի հատ կադր նկարենք ու տակ։ Դեռ ոչ մի բան, սպասում ենք, տեսնենք ինչ կլինի։ Երկու ադել ունենք, այս այդ հալում այդ երկուսին էլ վերցին են բերեմ, թող մի հատ ոստիկանության աշխատող գա այդ երեխեքի հետևից։ Այսինքն դիրքերում եղած հրամանատարը, դիրքի ավակը որտեղ են հիմա։ Այսինքն իրանք են անակորած համարվում կամ չգիտեմ։ Չենք հանդիպել բացարձակ ոչ մեկին։ Բացի անտարա պահերից։ Այո, երկու հատ, իր փոքր ախպերն էլ անդե ծառայում, քրոջս տղան էլ անդե ծառայում, նույն զորամասում։ Նույն զորամասում։ Ինչ տեղ է կատվություն ունեն որևէ։ Ոչ, դե իրանք շաստում են եղել։ Լեցիք դա կապանի զորամասը։ Այո։ Երբ են իրեն տարել ներքին հանդիպիրք։ Ամսի 12-ի գիշերը։ 12-ին են տարել։ 12-ի գիշերը տարել են, ժամը 10-ին սկսես։ 12-ին սկսել ապատել։ Չգիտեմ ես։ Իրանք ասում են, որ տարել են ինժեներական աշխատանք կատարելու։ Եվ այլ լուր չեք ունեցել։ Այլ լուր չեք։